ես, ուզում ես։ Լավ է, առողջականը լավ է։ Հարց եղել, լավ։ Բոլորին ջերմ բարևներ։ Բարևների մեջ։ Ապրեք, ապրեք։ Պարոն Ղուկասյան, երեք անգամ եկել եք Գյումրի։ Այդ թող այդքան փողին 38 տարի, 40 տարի ժողովուրդը տնակների մեջ էր։ Դա այն տուն առնեին, պրծնեին այդ դարձուցավից, մի ժամվա համար այդքան բան արեցին, որքանով էր ճիշտ։ 40 տարի մարդիկ տնակների մեջ մեռնում են։ Ես կողմնակից էի, որ մարդկանց բնակարան տան։ Դրանից առաջ էլ նորից միջոցառում, միջոցառում, միջոցառում։ Այդ միջոցառումները տան պրծնին։ Փողերը տան պրծնին։ Ժողովրդին 40 տարի մեռան, մարդիկ մեռնում են։ 50% աղքատության մեջ ապրում է այդ քաղաքը։ Մի հատ ինչ որ բան անեին, ինչ որ մի կոնկրետ մի գործի անուն տան, բան տան։ Ասենք գործարան ենք դնելու, էս ենք անելու, մարդկանց էս հարցերն ենք կարգավորելու, տնակներից ենք հանելու։ 8 տարի էլ մի հատ բնակարան կառուցել է, մի հատ բնակարան, մեկը բնակարան չի ստացել։ Բացի ասֆալտից, ինչ ասֆալտում ատկատները շատ են, ինք իրանք էին ասում, ասֆալտում ատկատները շատ են, հիմա չեն մենակ ասֆալտ անում, մարդիկ 40 տարի մեռնում են։ Երեխեքը, որ ծնվել են երկրաշարժից հետո, հիմա ցավակյար են դարձել, հիվանդանոցներում են, որտեղ տնակները փչել է։ Ինչ ասեմ, ինչքան կարելի ասեմ։ Հետո այս ամեն ինչի մեջ ավելի շատ Ալիևին էին գովում, քան սա Եվրոմիությանը։ Դե ինչքան գովածին Ալիևին, առանց Ալիևի երկրորդ ոսկը Ալիևին, երկրորդ ոսկը Ադրբեջանը։